Բարի երեկո։ Այսօր մեզ շատ հետաքրքիր եթեր է սպասվում, իհարկե այս եթերը լինելու է մի քանի մասից, որովհետև այ մարդ տենց պետք է ապրի, տենց հանցավոր խումբ ունենա, որ մի եթերով չկարողանաս պատմես ամբողջ հանցախմբի մասին։ Այսօր խոսքը գնալու է Արցախից Հայաստան ներմուծված կազմակերպված հանցավոր մի խմբի մասին, մեկն է դա խմբերից, բնականաբար սա շարունակական ուղղակի այս մեկով ավարտենք, անցնենք մյուսներին, որը ղեկավարում է Արցախի նախկին փոխոստիկանապետ Կոմիտաս Կարապետյանը յուր տիկնոջ, յուր ընտանիքի հետ միասին։ Այս ամեն ինչի մասին շատ ենք խոսել, բայց այսօրվա եթերը սա հաղորդում է հանցագործության մասին, որը բնականաբար եթերից հետո ուղարկվելու ազգային անվտանգության ծառայություն, որտեղ նման հանցավոր խմբավորումները դրանք վտանգ են սպառնում մեր երկրին բոլոր առումներով, քաղաքական, տնտեսական բոլոր առումներով։ Ես հիմա կմանրամասնեմ եւ դուք կհամոզվեք, որ ես չեմ չափազանցացնում։ Դրա հետ մեկտեղ Տիկին Վարդապետյանին, չնայած ինքը մոտավորապես չէ, բավականին տեղյակ է այս գործից, պարոն Պողոսյանին, պարոն Նահապետյանին հակակոռուպցիոն կոմիտե, որը փաստացի մի քանի ամիս է աշխատում եւ երբևէ չենք այս գործով չենք հարաբերվել։ Ինձ համար մինչև բուն եթերին անցնելը ինձ համար շատ հետաքրքիր է, որ Արցախից ներմուծված այս հանցախմբերը, կլանները, սրանք մաֆիոզ կլաններ են, եւ ուրախ կլինեմ, եթե որևէ մեկը քաղաքայցով դիմի դատարան, որտեղ մեկ անգամ եւս էլ այնտեղ ցույց կտան բոլորի կապերը եւ յուրացրած գումարները, որ այս կլանը Հայաստանում անխափան եւ անպատիժ գործում է իշխանական թևի որոշ մարդկանց հովանավորության ներքո եւ իրավապահ մարմինների բացառիկ լռության ներքո, լռություն եւ հանդուրժողականություն, երևի այդ որ եվրոպական կառույցների հետ շփվում են, հանդուրժողականության մասին լսում են, որոշել են, որ պետք է իրանք շատ հանդուրժող լինեն կոռուպցիոն բնույթի հանցագործների վերաբերյալ։ Եվ ամենացավալին նա է, որ մեր հարկերից յուրացված գումարները, որ այս կլանը յուրացրել է, հիմա օգտագործում են Հայաստանի Հանրապետության ժողովրդին, ստրկացնելու համար, 2 կոպեկ տալով, ելնելով ծանր տնտեսական իրավիճակից իրանց բազմաքանակ օբյեկտներում աշխատացնելու համար, ինչպես նաև ստեղծում են տարատեսակ քաղաքական եւ ոչ միայն քաղաքական, այլև հանցավոր խմբակներ մարդկանց հետ հաշվեհարդար տեսնելու, չգիտեմ, քաղաքական հեղաշրջումներ անելու, միտինգներին մարդ ապահովելու եւ այլն եւ այլն։ Իմ մոտ այնպիսի մի տպավորություն որ չենք էլ հասկանում, քանի սրանց տերերը բակվում են եւ դատապարտվում են, այդ այն մարդիկ են, ու որ սրանք պարտական են ամբողջ կյանքով, որտեվ այդ տերերի օրոք են այս գումարները գրփել։ Նոր տերեր են գտել Հայաստանի Հանրապետությունում, որոնք եւ իրենց հովանավորում են։ Եթե որևէ մեկը դիցուկ դատախազը կամ որևէ մեկ ասի ոչ այդպիսի բան չկա, նրա համար որ չասի, որ այդպիսի բան չկա, ես հիմա այդպիսի բանը կապացուցեմ ձեզ, Տիկին Վարդապետյան, եւ իմ մոտ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ իրավապաշտպան, բազմաթիվ հարցեր է ծագում, որը կծագի նաեւ այս եթերից հետո Հայաստանի Հանրապետության շատ քաղաքացիների մոտ, որ ոնց կարող է իրավապահ համակարգը զբաղված լինի մենակ ստատուս գրող, չգիտեմ, լոզունգ ասող, քաղաքական տարատեսակ տարաձայնություններ ունեցող մարդկանց ձերբակալումով եւ կալանավորումով եւ բացառապես աչք փակի այս հանցավոր խմբերի վրա դիցուկ մի խումբ հեսա ներկայացնելու ենք իրանց բոլոր կապերով, բայց իհարկե հետագայում երկրորդ եթերում ավելի մանրամասն ներկայացնելու ենք ամեն մի սուբյեկտին, որտեղ ամեն մի սուբյեկտը առանձին հանցագործ է։ Ես նույնիսկ առերևույթ բառը չեմ ուզում օգտագործեմ։ 3 տարի առաջ առաջին հաղորդումն ենք ներկայացրել հանցագործության մասին, որտեղ անցել են հիմնականում բոլոր են մարդիկ, որոնց մի մասը այսօր հետախուզման մեջ են այլ գործերով։ Երբ որ մենք հաղորդում ենք ներկայացնում, այդ անձիկ Երևանում զբոսնում էին։
Հաղորդման մեջ հստակ գումարային շարժներ, միլիոնների նշված գումարային շարժը, բայց այդ մարդիկ չձերբակալվեցին, չկալանավորվեցին, այսինքն այդ մարդկանց հնարավորություն տրվեց, որպեսզի ազատ լքեն երկիրը շատ ավելի փոքր չափի գումարների յուրացման եւ չարաշահումներով այդ գործերը հարուցվել են, նախաձեռնվել են վարույթներ եւ ասել են ճանապարհը բաց է, խնդրում եմ գնացեք, տեղ հասնեք, զանգ կտակ, մենք հետախուզում կհայտարարենք։ Այլ բան, սա բացարձակ սուտ չի, ես հիմա հերթով ապացուցելու եմ, դիցուք սա վերաբերում է Վահե Հակոբյանին, որի ընտանիքի Վահե Հակոբյանի եւ իր տիկնոջ վերաբերյալ հաղորդումը հանցագործության մասին ներկայացվել է 23 թվականի հոկտեմբերի 20-ին եւ առ այսօր դատախազությունը, հակակոռուպցիոն կոմիտեն, քննչական կոմիտեն, ԱԱԾ-ն, բոլոր մարմինները ասել են Վահե ջան, հանգիստ, ամեն ինչ լավ է։ Էլիզաբետ Պետրոսյան, քեզ էլ մացես ձեռի հետ կտանենք, կբերենք ու ամեն ինչ լավ է, որևէ մեկը չի հարցրել այս մարդկանց։ Խոսքը տեսեք, ես խոսում եմ այն մարդկանց մասին, ոչ թե որ իրանք հետախուզում են հայտարարել նոր, այլ հիմա ցույց եմ տալու այս սուբյեկտներից մի մասը հետախուզման մեջ են։ Մեկը Պալասկովն է, որ եթե ես չեմ սխալվում, ես հանել եմ ինձ մոտ դեռ 21 թվականին Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ Հայաստանում հետախուզման մեջ գտնվող Զանգեզուրի պղնձի մոլիբդենի գործարանի նախկին տնօրեն Պալասկովը ըստ վարչապետ Նիկոլ Փաշինյանի գտնվում է Անտարկտիդայում։ Այն ժամանակ Անտարկտիդա էր, հիմա Պալասկովը այս պահին Անտարկտիդայից վերադարձել է եւ քաղաքացիներ է ներկայացնում Հայաստանի Հանրապետությունում գործող տարբեր լրատվամիջոցների դեմ պատիվ արժանապատվություն։ Հիմա ես չգիտեմ, պինգվինների հարցով ասա դիմել դատարան, այսինքն դուք պատկերացնում եք ինչ խառն ենք մենք մեր երկրում։ Այս բոլոր սուբյեկտներին սենց փոքր անդրադարձա, որ դուք պատկերացնեք, որ վաղուց ենք մենք սրանով զբաղվել։ Քրեական վարույթներ նախաձեռնվել են 23 թվականին, 24 թվականին, պատկերացնում եք իմ տված հաղորդումներով, եւ Պալասկովա, եւ Հովիկ Աբրահամյանա, եւ Վահե Հակոբյանա, եւ Էլիզաբետ Պետրոսյանա, եւ Կոմիտաս Կարապետյանը հաղորդումներ ա տրվել եւ հարուցվել է վարույթներ։ Անցել է 2 տարի, կամ ես սուտ եմ ասել, դրա համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում գոյություն սուտ մատնություն, կամ ինձ պետք է անմեղ սունակ ճանաչեն։ Ոչ անմեղ սունակ են ճանաչել, ոչ էլ ասել Տիկին Պողոսյան, դու սուտ ես խոսում։ Այսա լեզվի տաղը բիբար կլցնենք, այլևս սուտ չխոսած, տանենք քեզ քրեակատարողական հիմնարկ։ Չեն ասել։ Բայց եւ որևէ քննություն չի գնում։ Ինչու՞, որովհետեւ այս գործերը դարձել են աճուրդի առարկա։ Դե թող ասեն, չէ, այդպես չի, աճուրդի առարկա չի, ես էլ հարց տամ։ Բա ինչու չի կատարվում քննություն, թե այս գործերը պահվում է որպես շանտաժի միջոց, դուբինկա, այ որ դուք ձեզ վատ պահեք, չգաք մեզ չտեսնեք, ձեր գումարներից մասնաբաժին չհանեք, ուրեմն դուք կդատվեք։ Եթե չէ, կատարեք այս բոլոր պայմանները, մուծեք հարկերը եւ ապրեք ազատ ու երջանիկ։ Այս վիճակն է, որը ինձ համար անհասկանալի է։ Եվ էլի եմ ասում, փաստը սա է։ Ինչևէ, այս նախաբանից հետո մենք այսօր մենք շատ ենք խոսել Կոմիտաս Կարապետյանի մասին, որ եղել է Բակո Սահակյանի եւ Արայիկ Հարությունյանի աջ ձեռքը, եւ նենց չի, որ իրանք բակվում են, դրա համար ենք խոսացել, եթե Հայաստանում լինեին, ես շատ կուզենայի, որ Հայաստանի դատարանը իրենց դատեր, եւ իհարկե ես հույս չունեմ, որտեղ ոնց որ սրանց են դատում, նենց էլ նրանց կդատեին, շատ կուզենայի, որ լինեին Հայաստանի Հանրապետությունում եւ նախ տեսնեին, թե իրանց ճտերը ոնց են իրանց դավաճանում, այն ճուտիկները, որ իրանք երգում էին ջիբ ջուջալարում, սրանք հավաքվում էին այդ ցորենը ուտելու, այդ իրանց ճտերը ոնց են իրանց դավաճանում եւ նոր տերեր գտնում, սրանք տերափոխ եղած մարդիկ են, սրանց ով էլ տեր կանգնի, իրանք ծառա են։ Եվ երկրորդը կուզենայի, որ իրանք էլ պատասխան տային այս ամեն ինչի համար, որտեղ այս գումարները
չի եղել նենց, որ յուրացվել է առանձին։ Ընդամենը այս հանցախումբը 120,000 բռնի տեղահանվածների մեջ մոտարապես ըստ մեր հաշվարկների մոտարապես 1000 հոգի մարդ են կազմում, իրանց հետ փոխկապակցված անձիկով, իրանց սիրուհիներով, չգիտեմ, իրանց ամեն ինչով։ Եվ շատ ցավալի է, հիմա կտեսնեք, որ այն ժամանակ, երբ որ մեր տղաները անձնվեր պաշտպանում են Արցախը, այս ստահակները մտածում են, թե ոնց այդ փողերը շուտ բերեն Հայաստան, ոնց բացեն կազմակերպություններ, եւ իրականում դա ահավոր ցավալի է, նամանավանդ զավակ կորցրած ծնողների համար, որ երեխաները կյանքները տալիս էին հանուն Արցախի, որը մերն էր, բայց Արցախը քայքայվել էր, պառակտվել էր, ծախվել էր սենց ստահակների միջոցով, որովհետև այն գումարները, որ այստեղից գնում էր Արցախ, գնում էր Արցախի հզորացման, ոչ թե Կոմիտաս Կարապետյանի գրպանը լցվելու կամ Մերի Կարապետյանի ինչ-որ մի տեղը լցվելու համար։ Հիմա նորից անդրադառնանք, հիշեցնենք ով են, եւ ելի եմ ասում, այսօր սա սենց արագ մենք ցույց ենք տալու հանցախմբի անդամներին եւ նոր անդամներին եւս Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այս վերջերս շատ հետաքրքիր տենդենց եմ տեսնում, ժողովուրդ ջան, բոլոր փող լվացողները վերջում գտնում են մի դասախոս, պարտադիր, ասում են արի դու դասախոս ես, քեզ ձևակերպենք, մենք այդ նույնը ունենք Գագիկ Խաչատրյանի, Խնամի, Դայան Սերոբ եւ Դավթյան Կարեն այդ տանդեմի մեջ դա Արմեն Տեր-Գրիգորյանն է, այստեղ էլ նոր էլեմենտը Ոմն Նարեկ Կեսոյանն է, որին առանձին հաղորդում ենք նվիրելու, որ դուք պատկերացնեք ուղղակի ինչա կատարվում։ Սրանք այնքան լավ այս մոլեկուլները իրար հոտով են գտնում, հոտով, այսինքն գտնում իրար միանում դառնում են կառալովի ռիֆ, ասենց կամած իրանք սերտաճում են, որտեղ իրանցից բոլորից այդ հոտը գալիս է, շնչելով իրար մոտիկանում են։ Հիմա ես ուզում եմ ցույց տամ ձեզ, որ չասեք Տիկին Պողոսյանը, եսի ինչ է խոսում, եսի ինչ է ասում, իդեպ արել ենք մի քանի գերտեսչության գործ, եւ ԱԱԾ-ի գործը, եւ դատախազության գործը, եւ քննչական կոմիտե, եւ հակակոռուպցիոն։ Այս բոլորի գործը ես մենակս արել եմ, ոնց որ Լյուի դե Ֆյունեսն եմ, Չիլավեկ օրկեստր։ Իրանք ստանում են աշխատավարձ, ես բացահայտում եմ, իրանք դնում են դարակը, հենց մեկ իրան վատապահ, ասում է, տես դարակը բացում եմ։ Դեմը նոր տարիա մարտի 8-ա, չգիտեմ, միտինգա, էսա, էնա։ Դուք երևի, բայց գիտեք ինչ, այ դուք իրավապահ համակարգ, որ տես դարակում դրել եք, դուք չեք պատկերացնում, որ այս մարդիկ ձեզ ժպտալով, ձեզ տեսնելով, շնորհավորելով ձեր տոները, ձեր կենացները խմելով, թե տակում ինչ են անում եւ ոնց են խարխլում պետականության, ինչպես նաեւ ձեր սիրելի իշխանության հիմքերը։ Կոմիտաս Կարապետյանին անդրադառնանք, սա սրանց բանն է, դոնն է, սնանք, որ իր անունով ոչ իման չկա, այս առաջի անգամ եմ տեսնում մաֆիայի ղեկավար, без определенного места жительства, որը հապավում է բոմժա, դա վիրավորանք չի, ուղղակի ռուսերենի հապավումն է։ Կոմիտաս Կարապետյանը մինչև 2010 թվականը աշխատել է Արցախի Հանրապետության կառավարության ԱԱԾ հատուկ պետական պահպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման վարչության պետ, ախրանիկ։ Դուք գիտեք ախրանիկները ինչ են անում, այն որ այստեղ Պապլավոկում եղել էր մինչև այսօր դուք ասում եք քանի տենց մարդիկ զուգարան մտան ու էլ դուրս չեկան այդ թվերին Արցախում։ 2010-13 թվականը աշխատել է Արցախի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալ, իր Զվեոզնի չասն ա եղել, դրանից հետո աշխատել է մինչև 16 թվականի բնապահպանության եւ բնական ռեսուրսների վարչության պետ, հետո արտակարգ իրավիճակների պետական ծառայության պետ, մեկ էլ դե 17 թվին իր կուրքի Բակո Սահակյանի ներկայացուցիչ հատուկ հանձնարարություններով, թե ինչ հանձնարարություններ տված կլինի Բակո Սահակյանը, էդ էլ Արցախի ժողովուրդը լավ գիտի, թե ինչ հանձնարարություններ ա եղել, խոսացողներն ինչ են եղել, ընդվզողներն ինչ են եղել, եթե չեն առնվել,
չեն համաձայնվել եւ ինչ հանձնարարականներ, այն որ թուրը աչ ու ձախ կտրել է, բայց այդտեղ իր թուրը չի կտրելու, իր փողերը իրան չի փրկելու։ Հիմա մենք այսօր խոսելու ենք սրա մասին, թե սա եւ իր տիկինը իրենց հետ ես կուզենամ որ ստեղ երևա, սա ընդամենը մի քանի դրվագով գումարների հաշվարկն է, որը կազմա 13 միլիարդ 789 միլիոն 251,858 դրամ 34 միլիոն տենմեք ինչ թվերից է 500,000 եվրո դոլար այս սա մենակ մի դրվագի մասին ենք մենք խոսում որ սրանք լափել են մեր հարկերը հա որ մենք տարի ուղարկել ենք իդեպ սրանից տեղյակ ա եղել եւ նախկին դատախազ Արտուր Դավթյանը, որ այսօր խոսում է ժողովրդավարությունից եւ մարդու իրավունքներից տարբեր կոնֆերանսներում, այնինչ կարող էր լավ խոսալ, թե ոնց կարելի է փող լվանալ Երևան-Արցախ տրանզիտ այդ ճանապարհին։ Դրանից բնականաբար տեղյակ են եղել նախկին դատախազները։ Դրանից բնականաբար տեղյակ ա եղել կենտրոնական բանկը, որովհետեւ այս գումարները լվացվել է Արցախ բանկի միջոցով։ Իսկ Արցախ բանկը, ինչպես դուք գիտեք, այստեղ էլ ուներ ֆիլիալներ, այստեղ գրանցված էր եւ Արցախում ուներ։ Չեմ ուզում շատ մանրանամ, որովհետեւ այստեղ նենց հետաքրքիր ֆիգուրանտներ են ի հայտ գալու, որ դուք եք զարմանալու։ Սխեման սա էր, որ դրեցին, ես ուղղակի խնդրում եմ մի պահ նայեք կազմակերպությունները, որտեղ այս կոմիտասի կինը պարտադիր եղել է, կոմիտասը չի եղել, բայց կինը եղել է, հա մի օր կասի մենք իրար հետ կապ չունենք, մենք արդեն քանի տարի ասենք, 10 տարի է մենք իրար հետ չենք քոնինում, առանձին ենք քնում տարբեր դեպ, вообще կապ չունենք իրար հետ, вообще, ես է ոչ հիմա չունեմ, այս կոմիտասն է ասում։ Հիմա նայեք, 1, 2, 3, 4, 5, 6 կազմակերպություն, խնդրում եմ այս կազմակերպությունների անունները լավ հիշեք, որովհետև առաջի պատկերում պատկերված նկարի ժողովուրդը բոլորը այս կազմակերպությունների եւ Կոմիտաս Կարապետյանի ու Մերի Կարապետյանի հետ կապ ունեցող անձիկ են։ Ինչի է սա ինձ հիմա հետաքրքրում, որը պետք է հետաքրքրել ըստ էության Ազգային անվտանգության ծառայությանը, հակակոռուպցիոն կոմիտեին եւ Տիկին դատախազին, որովհետեւ այս մարդիկ մեզնից գողացած գումարները, մեզնից յուրացրած գումարները հետ են բերել Հայաստան եւ էլի եմ ասում, այդ անունը տալուց ես ինձ վատ եմ զգում եւ կառուցում են Մոնթե համալիրը, մենք նկարը ունեինք, քիչ հետո եթե գտնենք, որը կառուցապատում է էլիտ ռեզիդենսը։ Արցախից ով եկավ էլիտա։ Առանց էլիտի բար չկա, առանց հասկանալու, որ դուք էլիտար ուրիշ բաներ եք, հողավաճառներ եք էլիտար ու փողակերներ։ Էլիտ ռեզիդենս, որը կառուցվում է Լենինգրադյան փողոցի վրա, այս Մոնթե համալիրն է էլիտ ռեզիդենս, Լենինգրադյան փողոց 23/18։ Սրանց դեմքներն է տեսակ, եթե կարելի է դեմք անվանել, հիմա կսկսենք կապել, այսինքն Կոմիտաս Կարապետյանը իր տիկնոջ հետ այդ փողը բերել է, փողը սա մի էպիզոդն է, սա Մոնթեն է, բայց կան լիքը այլ գույքեր, լիքը այլ սեփականություններ, լիքը այլ կազմակերպություններ, ինձ տպավորություն է, որ Հայաստանում ապրում էին ոչխարներ, ու մեկ էլ հանգած սրանք եկալ են ու լոխ իրանց ձեռն են վերցրել, մեզ է դե որ իրանց է լինի սաղ ստիպված մենք է պիտի դառնանք իրանց ստրուկները ու աշխատենք իրանց օբյեկտներում իրանց տրված գրոշներով, այնինչ սրանք բոլորը պետք է լինեին Մերի Կարապետյանը Աբովյան քրեակատարողական հիմնարկում, այս մնացածը, այս ամբողջ հանցախումբը Կոմիտաս Կարապետյան, Սերգեյ Մուսայելյան, Սերգեյ Զաքարյան, Վարդան Խաչատրյան, Գևորգ Խաչատրյան, Նարեկ Ամբարյան, Վայ Հակոբյան, չգիտեմ, Մեր Պոլոսկով, ախր այնքան շատ են սրանք, Լուսինե ինչ էր սա, Լուսինե Կարապետյան, Ռոբերտ Կարապետյան, սրանք բոլորը պետք է լինեին քրեակատարողական հիմնարկում, Լուսինեն էլ պիտի Աբովյան, Լուսինե Կարապետյան, որտեղ մեկը հարց տա աղջիկ ջան, այս որտեղից ես դու այս փողերը բերել, հիմա փորձենք ցույց տալ, որ փաստված լինի մեր եթերը,
Էլի եմ ասում ենք մյուս շաբաթ ավելի մանրամասն ամեն սուբյեկտի անցնելու ենք։ Մենք սխեմա ենք կազմել Կոմիտաս Կարապետյանի հետ փոխկապակցված անձանց, որը կարծում եմ հիմա այն մեջքի հետևում է, բայց սրանք փոխկապակցված չեն, սրանք փողկապակցված են, որտեղ փողով են կապված։ Մի կողմի վրա վերջինիս կինն է Մերի Կարապետյանը, որ իր ընտանիքի անդամն է, մնացած բոլորը, եթե դուք հիշում եք, ես ի սկզբանե ասեցի, խնդրում եմ հիշեք, այս կազմակերպությունները Թարթար էներգի, հիմնական Լև էներգի, Հակարի ՍՊ, Կոնտինենտ ՍՊ, Լերմո ՍՊ, այսքանը որ ասում եմ, հիմա Կոմիտասն ու Մերին նայում են, ասում են լոխ գյուդում չի, լոխ գյուդումը, պրոստը սենց մաս, կաթիլ, որ կարողանաք մարսեք, որտեղ դուք փողից բացի ուրիշ բան չեք կարողանում ուտեք ու մարսեք։ Ես հենց մանր ձեզ ներկայացնելու եմ։ Հիմա այս 6 կազմակերպությունների շրջանակում ենք խոսում եւ ելից թե ոնց այս 6 կազմակերպությունը եկել Հայաստան եւ փողերը դրվել Մոնթե համալին։ Հիմա ինձ մի հատ բան է հետաքրքիր։ Մենք իրավապահ համակարգ ունենք, թե չունենք։ Ասենք, երբ որ մարդիկ սկսում են շինարարությունը, որևէ մեկը չի ստուգում այդ փողերի ծագումը, թե ասում են ոչինչ, կարևորը շին թույլտվության համար փող կտակ, սրա համար կտակ, նրա համար կտակ, այս կանեք, այն կանեք, սարքեք, շինեք, ու այսինչ շինեցին երկիրը։ Ու այսինչ շինում են Երևան քաղաքը, որ իր դեմքը կորցրել է։ Սրանք, որ Մոնթե համալիր են եկել, մեկը թարցրել է, պարոն Սիմոնյան, դուք հիմա ԱԱԾ տնօրեն եք։ Ես դեռ շատ վստահում եմ։ Ինչ չեք հարցնում, բա ձեր փողը որտեղից, թե գիտեք։ Հետաքրքիր է, էլի։ Եթե չգիտեք, զանգեք, ես ձեզ փոխանցումներով, կտրոններով բոլորը կբերեմ։ Թե ոնց են մեզից գողացած փողով եկել, շեն սարքում, որ ծախեն մեր վրա, հələ մի հատ նայեք, էլի։ Քանի երեխեքը այնտեղ մեռնում են, 21 թվին վազում են, ստե բացում են Elite Residence, երբ որ 21 թվին ոչ մեկս պատերազմից հետո 20 թվի 44 օրյա պատերազմից հետո տեղը չէինք եկել։ Եմ որ ասում անի բыстро սարինտիրովались, որտեվ իրանք այդ նեղ ճանապարհները լավ գիտեն որտեղից մտնել մինչև ուր հասնել, այսենց գիտեք էլի այդ կառուցվածքը որտեղից են մտել ուր են հասել։ Մենք ստեղ դեռ մարդիկ իրանց երեխեքի աճունները չէին բերել, իրանք եկան Elite Residence հիմնեն, որ վաղ ասեն լոխ մունք ենք, լոխ ղալատ եք արել դուք, ղալատ, մեծ ղալատ, Կոմիտաս and Company, դուք բոլորը դատվելու եք, անկախ նրանից, որ մի քանի բարձրաստիճան հովանավոր եք գտել ներկա իշխանություններում, դուք դատվելու եք, հաստատ եմ ես ձեզ ասում, որտեղ դրանց մասին էլ մաս բացահայտելու ենք։ Հիմա նայեք, այս փոխկապակցված մարդկանց, որ դրել ենք, ես խնդրում եմ, որ մի հատ նայեք, Մերի Կարապետյանը Կոմիտաս Կարապետյանի կինն է, Սերգեյ Մուսայելյան եւ Սերգեյ Զաքարյան, բոլոր այս կազմակերպություններում Թարթար էներգի, հեսա կմանրացնենք, օրինակ Սերգեյ Մուսայելյանը, այ հիմա հանեմ, հասկանանք, նայեք, մենք տեսնում ենք, Սերգեյ Մուսայելյան, դե Մերին կնիկն է անփոխարին էլի, Կոմիտաս որ մեռի չի կարա բաժանվի, որտեղ ինչ ունի, Մերին ունի, Իրան էլ ունի, ունեցած ունի։ Սերգեյ Մուսայելյան, տեսեք մենք մինչև այդ, ես որ խնդրեմ այս ուզում եմ նորից ցույց տալ, որ մարդիկ հիշեն։ Նայ, Թարթար էներգի ենք մենք խոսում, չէ՞, Թարթար էներգի, Լև էներգի։ Հիմա նայեք, Սերգեյ Մուսայելյանը Արցախի Հանրապետությունում Թարթար էներգի ՍՊ-ի հիմնադիրն է եղել։ Այս այն Թարթար էներգին է, որտեղ եղել է նաև Մերի Կարապետյանը։ Սերգեյ Մուսայելյանը եղել է նաև Կոնտինենտ ՍՊ-ի հիմնադիրը։ Տեսեք ինչ սիրուն թվեր են տարել, 2 միլիարդ։ Մանր թվեր հետևից չեն գնում։ Այս որ հələ Բակոն ողջ էր, կար այդ ժամանակ։ Այդ ժամանակ էլ էս իր պապան աշխատել է բնապահպանության եւ բնական ռեսուրսների վարչության պետ Կոմիտաս Կարապետյանը, տեսնում եք այս թվերին, մտածել է որ քանի որ բնապահպանության վարչության պետ է, всё к ногам своей царицы, Մերի Կարապետյան, տարել ոտերի տակ, ասել լոխ քոննա։
մեր փողով շաբաշներ ատալի մերին։ Այդ Սերգեյ Մուսայելյան ես ասեցի, չէ՞, բացի դրանից Սերգեյ Մուսայելյան նաև եղել է Lev Energy ուրա Lev Energy ՍՊ-ի հիմնադիր։ Տեսակ Սերգեյ Մուսայելյանի կապը, լավ հիշեք, որտեղ Սերգեյ Մուսայելյանը հետո գալիս է Մոնթե համալիր։ Չէ, Սերգեյ Զաքարյանն է գալիս, կներեք այնքան շատ են կերել ու կերել։ Սա Սերգեյ Մուսայելյանն է, որի մասին մենք հետո առանձին անդրադառնալու ենք։ Մերի Կարապետյանից բրծանք, ասենք մնացածին, սենց հերթով սիրուն։ Սերգեյ Զաքարյան, Սերգեյ Ահարոնի Զաքարյան։ Նոր հիշում եք, հա, խոսում ենք կոնտինենտ ՍՊ-ից, մերի կոնտինենտից, մերին կոնտինենտալն է աղջիկա։ Ողջ կոնտինենտն իրանն է, Սերգեյ Ահարոնի Զաքարյան, կոնտինենտ ՍՊ-ում եղել է աշխատել է ինքը փայատեր է եղել, իսկ տնօրեն է եղել է այն օր, որ ասում էինք Սերգեյ Մուսայելյանը։ Ուրա, դե ասեք սուտ է։ Տնօրենն էլ եղել է սա, Սերգեյ Մուսայելյանը։ Տենում եք ոնց են իրար կապել էս բոլորին։ Բացի դրանից, այնքան հետաքրքիր բան է ալնում 14 թվականին Հայաստանում Սերգեյ Ահարոնի Զաքարյանի միջոցով այս անունները հիշում եք, տես ստեղծում են Թարթար Էներջի ՍՊ, մենք ունենք սրա Արցախյանը, Lev Energy, ուրիշ անուն սրանք չգիտեն, ինչ ընդ լսել են ուղեղների մեջ մտել է, Lev Energy ՍՊ ֆիլիալներ են ստեղծել, այսինքն մենք փող ուղարկել ենք ընդեղ, իրանք ընդեղից փողը բերել են Հայաստան, ու ֆիկցիաներ են, Հակարի ՍՊ, այս բոլորը Արցախում կար, Տրանս հոլդինգ, ընենց էլ անուններ, տրանս հոլդինգ, որ ասում են, ես տրանսով ուրիշ բառեր եմ հիշում վաբշե, ավելի բնորոշ, և Elite Residence PB, ինչի մասին խոսում ենք, 21 թվին, հլի մի հատ նայեք, 21 թվի մարտի 19-ին, երբ որ տղաների աճունները չեր սառել, սրանք ընդեղից, մեր փողերն առած, գալիս են ստեղ, որ Մոնթե համալիր սարքեն, դե հիմա ասեք, սրանք որ իշխանությունների հետ են աշխատում, նախկիններ կա, ապագա, եղած, չեղած, դուք սրանց բարոյական կերպար է, էլի պատկերացրեք, 21 թվի մարտին, եթե լավ հիշում եք, պատերազմը նոր էր ավարտվել, բոլորս ողբերգության մեջ էինք, ողբերգության, դեռ մարտունի 3-րդ, 7-րդ վաշտի երեխեքի հարցներ, դեր հադրութի են երեխեքի, զինվորների, Աբովյանում կուտակված դիակների, սրանք մեր փողերը առած, Մերի Կարապետյանը, իրա մարդը, մեկը իրանց, ինչ էր անունը, Սերգեյ Ահարոնի Զաքարյանը, գալիս են ստեղ Elite Residence են հիմնում, ես էլ մյուս կերպարը, տեսեք եսա, Elite Residence, ես սենց հերթով ցույց եմ տալու, բայց ամեն մեկին առանձին անդրադառնալու ենք հաջորդի, որտեղ սրանց արկածները այնքան շատ է, որ հնարավոր չի, հետ գնանք, չասեն, սուտ է, փողկապակցված չենք մենք, Վարդան Խաչատրյան, սա ընդհանրապես ունիկալ երևույթ է, ինքը և Ռուսաստանում ապրող իր եղբայրը, Վարդան Խաչատրյան, նույն բաներն եմ ասելու, Արցախի Հանրապետությունում Մերի Կարապետյանի, Տիկին Մերիի հետ, կոնտինենտալ մերիի հետ ունեցել է Հակարի ՍՊ, Թարթար Էներջի ՍՊ, տրանս հոլդինգ, և դե իրանք էլիտար են, պրոստը գիրը չգիտենք, և Elite Residence PB, ով է Վարդան Խաչատրյանը, Վարդան Խաչատրյանը եղել է Կոմիտաս Կարապետյանի, ուրա, 2014-ից 17 թվականներին, երբ որ դա եղել է բնապահպանության նախարար, եղել է իրա հաշվապահը, էլ փողկապակցվածը ոնց է ալնում, կարող է տեղաշորում բռնացնենք բոլորին, որ իմանանք, որ փողկապակցված են, այդ կադրերը չունենք, եղել է թե չի եղել, չեմ կարա ասեմ, ելնելով տրանս, հոլդինգ, տրանս, չեմ կարա ասեմ, բայց չունենք այդ կադրերը, հիմա, ես ուզում եմ հասկանամ, իրավապահ համակարգ,
կարող է բոլորդ փակվեք, մի հատ փուջուր օֆիս մնա աշխատի։ Թե ձեզ չի հետաքրքրում։ Ձեզ ընդհանրապես բացի Facebook-ի կոմենտից ու ստատուսից ուրիշ բան չի հետաքրքրում։ Հետաքրքիր է, էլի։ Այդ ո՞նց է, որ ես կարողանում եմ սենց պարզել փոքր ռեսուրսներով, իմիջիալուց օպերատիվ հետախուզական դեպարտամենտ էլ չունեմ ես, որ խնդիրները տանք մեր օպերները զբաղվեն։ Վարդան Խաչատրյանը եղել է Կոմիտաս Կարապետյանի հաշվապահը, անմիջական փոխկապակցված անձը։ Եվ այդ ամեն ինչից հետո այստեղ տեսնեք մենք այս երկու սուբյեկտին Գևորգ Խաչատրյանը Վարդան Խաչատրյանի եղբայրն է, Արմինե Ասատրյանը Գևորգ Խաչատրյանի կինը։ Հիմա դուք ասեք, հա ինչ անենք, որ իրանք իրար կին ու ամուսին են, բայց սրանք եւս էլիտ ռեզիդենսում ունեն որոշակի մասնակցություն։ Please դրանով այնց հետա, թե չէ սրանցից ովում հետաքնում, ովում մարդնա, ովում կնիկնա, ովում կնգա կնիկնա կամ մարդու մարդնա, ինձ ընդհանրապես չի ուզում։ Տեսեք Կոմիտաս Կարապետյան, Վարդան Խաչատրյան, Գևորգ Խաչատրյան, այս հաշվապահները, այս հաշվապահի աղբերն է, այս էլ հաշվապահի կնեգն է։ Հաշվապահի կնեգը, որ ապրում է Ռուսաստանի Դաշնությունում, էլիտ ռեզիդենս ՓԲ-ում իրական շահառու է։ Իմիջիալոց էլիտ ռեզիդենսում մենք ունենք նաև ոմն Նարեկ Կեսոյան, որի եղբայրներն էլ են Ռուսաստանում ապրում։ Դրա մասին առանձին կխոսանք, կարծում եմ շատ կհետաքրքրի Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի աշխատակազմին։ Մենք լիքը կորեյկոներ ունենք այս Հայաստանում, որ իրանք քայլում են սենց, այսենց բոլորն ասում են, վայ ինքը չի կարող, բայց որ ասում է դու տեմի նայի, դու մնացած է նայի, հեսա շուտով երբ որ կհրապարակենք Նարեկ Կեսոյանի, Նայիրի Զարյան փողոց, տարբեր տեղեր ունեցվածքները, տարբեր լողավազանների մաքրման կազմակերպությունները, գրավատներ ու ինքը դեկան է։ Լոմբարդ, Գոբսեկ, Լոմբարդ ու դեկան։ Շատ ուժեղ կրթական համակարգեր ունենք, լավ անցնենք հետ գնա, այս պետք է չի, այս սրանը հետո կանդրադառնանք, տեսակ, այս փաստորեն նորից եմ կրկնում, քանի որ խառնա, Կոմիտասի հաշվապահ Վարդան Խաչատրյանը Կոմիտասի և մերի, կոնտինենտալ մերիի հետ փող է լվանում, իր եղբոր Գևորգ Խաչատրյանի, Պրդոյում ապրում, և Արմինե Ասատրյանի, որ իրա կինն է։ Էս էլ անցանք, սպասի այնքան շատ են սրանք, այն որ հենց լույսը անջատում է, սենց արագ-արագ հավաքվում են, էլի, դուք գիտեք լույսը մարած վաղտ ով է հավաքվում։ Հիմա անցնենք այս մի կողմը, փոխկապակցված անձանց, որ առավել հետաքրքրություն է ներկայացնում, ուղղակի ինձ է պետք է ներեք, որտեղ մեկ-մեկ ես արդեն շփոթվում եմ սրանց մեջ։ Ահա, այս նայեք, փոխկապակցված անձիկ, Նարեկ Ամբարյան, ծանոթ է, չէ՞ ձեզ այդ ազգանունը, ինձ էլ է ծանոթ։ Նարեկ Ամբարյանի վերաբերյալ Նարեկ ով է եղել Նարեկ Ամբարյանը, պղնձի մոլիբդենի գործարանի ՓԲ-ի գլխավոր տնօրենի առաջին տեղակալն է եղել 2014 թվականից, 2018 թվականին եղել է խորհրդի անդամ, հա, բայց ես էլ էլի կարդամ, և նրան էլ ով է հովանավորել իր եղբայրը Տիգրան Ամբարյան, տերում եք դատախազի կոստյումը հագած, Ծակոյ կոստյում, Տիկին Վարդապետյան, այսպես դատախազներ եք ունեցել ու ունեք առ այսօր։ Ով է եղբայրը, հա, գլխավոր դատախազության, ուրեմն նայեք էլի փողերը լվալուց ամեն մեկը միտեղ մի կռիչ ունեցել է։ 16-ից 17 թվականին Նարեկ Ամբարյանի եղբայրը Տիգրան Ամբարյանը եղել է ՀՀ գլխավոր դատախազության կոռուպցիոն և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների գործով վարչության պետ։ Գիտեք ինչ, մինչև 21 թիվն էլ հետո եղել է ՀՀ զինվորական դատախազի տեղակալ։ Այն որ ստեղ ասում ես no comment, այսինքն աղբերը փող է լվանում, այս մի աղբերն է լինելով մասնագետ կոռուպցիայի դեմ պայքարի վարչությունում, բանա ուղեցույց է նշանակել, այն որ ցիրկուլար բաժանում էին, սենց ասում էին այս բուկլետներով,
եթե հիվանդ եք, զանգեք 103, եթե չգիտեմ ինչ 102, իր աղբոր համար ուղեցույց է կազմել Տիգրան Ամբարյանը Նարեկ Ամբարյանի համար, որտեղ ինքը դատախազությունում եղել է վարչության պետ, կոռուպցիայի դեմ, կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարի վարչության պետ։ Ստեղ իրականում եմ ասում, կարելի է պապանձվել։ Հիմա հարց գլխավոր դատախազին Տիկին Վարդապետյան։ Նարեկ Ամբարյանի վերաբերյալ, որ Նարեկ Ամբարյանը իր տիկնոջ հետ ունեցել էր մասնակցություն Հակարի ՍՊ-ի միջոցով Արցախի ներդրումային հիմնադրամից մոտ 1,5 միլիարդ դրամ յուրացնելու։ Ձեզ ներկայացվել է 2023 թվականի հոկտեմբերի 20-ին։ Մենք շուտով ավարտում ենք հոկտեմբերի 2026 թվականը, մտնում ենք կարմիրա կրակոտ ձիու տարի, բայց մեր գործը ձի չէ, կրիայի պես մնացել է ձեր վերահսկողության ներքո։ Եթե Նարեկ Ամբարյանը պղնձի մոլիբդենի գործարանում էր եւ արել էր ձեր ասած, ես այդտեղ չեմ խորացել, առերևույթ հանցագործությունները, որով քննվում է գործ հակակոռուպցիոն դատարանում ՀԿԴ 00380125, ապա ինչն էր խանգարում ձեզ, Տիկին Վարդապետյան, իմ կողմից տված հաղորդումը, որ քրեական վարույթ է նախաձեռնվել։ Այդ վարույթը անժամկետ է, հա? Անժամկետ է։ Ինչի ոչի ման չարեցիք։ Ես գիտեմ ինչու։ Ես կարծում եմ, որ ԱԱԾ-ին պետք է հետաքրքրի, թե ինչու։ Նարեկ Ամբարյանը այսօր երկրորդ ֆիգուրանտը այս գործում, հա, երբ որ մենք փոխկապակցված մարդիկ էինք նայում, ուրա մի րոպե Վայ Հակոբյանն էր։ Այն հին սխեմա, որ մարդիկ տեսներ, որ տեսեք, մեր Պալասկովը ասեցինք, այն որ Անտարկտիդայում էր, բայց դե հաղոբանը։ Պատկերացնեք, դատարանում քննվում է քաղաց, Պալասկովի տված, որ իրան զրպարտել են։ Այսինքն սրան ոչ թե պիտի զրպարտեին, ես չգիտեմ ինչ պետք է անեին, էլի։ Մյուս մեր ֆիգուրանտը Նարեկ Ամբարյանից խոսացինք, Վահե Հակոբյանն է, Знаменитый Վահե Հակոբյան, բլոգեր Էլիզաբետ Պետրոսյանի ամուսինը, նախկին Սյունիքի մարզպետ, գիտեք, որ բլոգերներ են, որ սենց տարան կաբլուկներով հետ բերեցին, չգիտեմ ուր էին տանում, բա որ տարել էիք Տիկին Վարդապետյան, ինչու հարց չտվեցիք, Տիկին Էլիզաբետ Պետրոսյան, դուք ինչ կապ ունեիք Հակարի ՍՊ-ի հետ, որ 1,5 միլիարդ դուք ձեր ամուսնու հետ թալանել եք Հայաստանի Հանրապետության հարկատուների միջոցները Արցախի ներդրումային հիմնադրամից, այդ փողը ձեզ ինչու են տվել, ինչու չհարցրեցիք, դե, բայց քրեական վարույթ էլ կա, հիմա չեք կարող ասեք, սա ձեր երևակայությունն է, քրեական վարույթ չկա, բաշե երևակայություն չկա, շատ սենց ուղիղ նայում ու հարցնում եմ Տիկին Վարդապետյան։ Կա քրեական վարույթ, որտեղ ես, Մարինա Պողոսյանս, ասում եմ, որ Նարեկ Ամբարյանը 1 միլիարդ ու չգիտեմ ինչքան, Վայ Հակոբյանը 1 միլիարդ ու չգիտեմ ինչքան Էլիզաբետ Պետրոսյանի միջոցով։ Հիմա հարց եմ ուղղում ձեզ, ինչու չեք հարցրել եւ ինչու քրեական վարույթ չի քննվում եւ ինչու 2023 թվականին քրեական գործ էլ ժողովուրդը որ հասկանա գործը հարուցվել էր, վարույթը նախաձեռնվել էր։ Մինչև 2025 թվականը Վահե Հակոբյանը թքած ունենալով սաղ իրավապահ համակարգի վրա, այն պարագայում, երբ որ իմ հաղորդման իր վրա գործ կար, ինքը ֆրֆռում էր Երևանի բոլոր փողոցներով։ Հիմա ինչ է նշանակում մարդուն, այսինքն գտնում եք ամենաթեթև դրվագը, այդ թեթև դրվագով տանում բերում, հետո ասում գիտես ինչ, մենք քեզ հետախուզում ենք տալու, կարաս գնաս երկրից։ Դուբայ գնացեք, Դուբայ, Էմիրատներ։ Եվ կգտնեք։ Այսինքն դուք իզնից լավ գիտեք այդ տեղը, ազգային անվտանգության ծառայության տնօրեն։ Պարոն Սիմոնյան, չգիտեք Վահե Հակոբյանն ուրա։ Իսկ ձեր մոտ հարց չի առաջացել, որ Վահե Հակոբյանի վրա 1 միլիարդ դրամ, այդ մենակ ես եմ հաղորդում տվել, 1 միլիարդ մանրուք, էլի, զդաչի։
Ինչի չի հարցաքննվել, ինչի քրեական հետապնդում չի իրականացվում, ինչու, որովհետև ոնց որ ես սկզբում ասեցի, այս գործերը դնում են դարակում, հանում հերվից ցույց են տալիս, ու ասում նայի, էս էլ կա, էսա նոր տարի է, մարտի 8-ա, չգիտեմ ինչա, կարող է ես ուրիշ բան էլ է հետաքրքրում։ Հիմա կարող ես Վայ Հակոբյանի վերաբերյալ հարուցված գործը, նախաձեռնված վարույթը սրբխեչա կտրել է մինչև այդ եղածները։ Ասենք դուք մեզ ձեռը կառնում։ Էս էլ նայեք ես փաստված ասում եմ գործով համարով։ Հեսա Վայ Հակոբյանի վերաբերյալ ծաղալու է։ Նոյեմբերի 11-ին սպասել են, դե իրանք գոլդ տղեկ են, սպասել են, որ 11 լինի։ 11-րդ ամսի 11-րդ օրը, որ բռնի 11-11։ Հետախուզում են հայտարարել, լուրջ։ Տիկին Վարդապետյան, քանի անգամ ձեր դատախազության շենքում հանդիպել ենք, ներկայացրել ամբողջ սխեմաները Վայ Հակոբյանի տարած փողերի Էլիզաբեթ Պետրոսյանի հետ։ Ի՞նչն է խնդիրը։ Իմ ինֆորմացիան աուկցիոն է հանվել, այսինքն իմ ու ստեղծում մի տպավորություն, որ այս կոռուպցիոն հանցագործությունները բացահայտելով զարկ եմ տալիս կոռուպցիայի, հա։ Ես բացահայտում եմ, իմ տված ինֆոն ինչ-որ միտեղ աճուրդի է հանվում։ Հենա ես կհանեմ էլի, որ տենց է։ Աուկցիոն հայտարարենք, տենանք քտո բոլշը։ Էս ինչ կա, Տիկին Վարդապետյան, սխալ բան եմ ասում, ասեք սխալ է։ Ձև եք բռնել, որ չեք լսում, անգիր լսում եք, արձագանքներ ձեր գերատեսչությունից ստանում եմ, կամ պարոն Սիմոնյան, լավ դուք կարող եք տեղյակ չեք այս ամեն ինչից, ես հիմա ձեզ եմ ուղարկելու բոլորը էպիզոդ առ էպիզոդ։ Մի հատ հասկանանք էլի, որ կառույցում է կռիշը, ինչքան փող է վերցրել, քանի միլիարդ դրամ է վերցրել։ Բնականաբար չի կարա, չի կոնսերվատորիայում լինի կռիշան։ Դիլինի իրավապահ համակարգում կամ ավելի բարձր, ես չգիտեմ, տարբեր անուններ են հնչում։ Էլով մնաց սրանցից տեղ, սրանց մասին խոսացինք, մի հատ տեսնենք, էս էր, մեր հիմնական էս հակարի ՍՊ-ով տրված հաղորդման ֆիգուրանտներն են, են էլ մի հատ հետ գնացեք տեսնեմ ով կա փոխկապակցված անձանցից, որ չենք խոսում, հա, սպասեք հլը։ Մոր ենքան շատ են, լուրջ, լույսը որ վառում ես նոր են կորում, թե չէ սենց մթի մեջ հավաքվում են։ Մենք հիմա երբ որ խոսում ենք, ասում ենք, որ սրանք բոլորը փոխկապակցված անձիկ են։ Բոլորի մասին առանձին մի հաղորդումը լինելու է Նարեկ Կեսոյանի, մի հաղորդումը լինելու է Մերի Կարապետյանի ունեցվածքը այնքան շատ է, չգիտեմ, կարող է մի հաղորդումով չվերջացնենք, Սերգեյ Զաքարյանի եւ այլն եւ այլն, այսպես ներկայացնում եմ։ Մյուսը բնականաբար այս բանն էր, ուրա Ռոբերտ Կարապետյանը եւ եղբոր կինը, Լերմո ՍՊ Արցախի ներդրումային հիմնադրամից փողեր յուրացրած Լերմո ՍՊ-ն, հետո Լերմո ՍՊ-ի կնիկը Լուսինե Կարապետյանը, Բուրբոն ՍՊ, այդ տարիներն էլ եմ էլի ասելու, որ դուք նողկանք զգաք սրանց նկատմամբ։ Մարդկանց չթաղած, 48 տարին չտված, սրանք արագ փեշերը հանել են կնանիք, տակից փողերը շուտ այդ հոտավետ փողերը դարսել են, որ շուտ Հայաստանում սաղ Սարյան փողոցն առնել, մի օր զարթնելու ենք, Երևանի ժողովուրդ, քաղաքը, տեսնենք, որ սաղ լոխ առած է։ Ու այդ լոխ առածները, քանի որ լավ կռիշաներ ունեն, երկու կռիշ ունեն, ամեն ինչ կարողանում են անեն այդ երկու կռիշի միջոցով, որ ասում են հա դե լավ կնիկա թող խոսա։ Չեք կարողանալու, պրոստը չեք կարողանալու, որտեվ դուք ձեր կռիշները փողերը վերցնելու են, ձեզնից վազն անցնեն։ Տիկին Վարդապետյան ինչպես եք, ինչու ոչինչ չեք անում, հետաքրքիր է, ասենք մի հատ դուրս եկեք, մի օր ասեք, գիտեք ինչ,
Այն Տիկին Պողոսյանը, ես չգիտեմ ինքը ով է, ինքը իրավապաշտպան է, ինքը բլոգեր է, ինքը չգիտեմ կենթանի ինքը սուտ է խոսում, չկա սենց բան, ես էլ այս թղթերը սենց սիրուն բանտիկներով ուղարկեմ ձեր տուն, Կոմիտաս փողոց, կամ պասպասեմ իրիկունը, որ դուրս է գալիս պրագուլկայի, ընդեղ նվիրեմ ձեզ, այս ինչ եք անում դուք երկրի հետ, ու հետո ասում եք իրավապահ համակարգ, 2 օր առաջ բանկից 1 միլիոն դրամ էր մեկը թալանը, իտո փախավ ձեր ձեռի, առանձնակի խոշոր չափով, առանձնակի խոշոր, լուրջ, էդ սրանց, завтраки էլ չէ, ուտրինի կոֆեի փողնա, բա ուրեմն կես միլիարդ դոլարը, որ ես ձեր սեղանին եմ դրել, դուք չեք տեսնում, էլ միջոց չմնաց, քիչեմ ռուպրն առնեիք ձեռներներ, այդ փողոցներով գորալով, այն որ ասում է, ոչխար են կտե, ոչխար, եսի կան գորայիք, որ 1 միլիոն դրամի գողություն, կես միլիարդ դրամ մի դրվագով մեզնի դոլար տարել են, ու դուք թքած ունեք, ինչու, որովհետև ինչքան փողի քանակը շատ է, այնքան իջնում է պատժելիությունը, ես դա նկատել եմ, ասում են, այս ինչը եկավ բանը, վնասը հատուցեց, էլ ինքը մեղադրյալ չի, բա որ ինքը մեղադրյալ չի, դուք այսօր ունեք մի հատ վիճակագրություն, թե Նուբարաշենում, Արմավիրում, ինչքան մարդ կա նստած, մի քանի հազար դրամի գողության համար, թեկուզ 1 միլիոն դրամի, թեկուզ կես միլիոն դրամի, իթո բերեն տնեցիկով հատուցեն, դուրս անեք, այսինքն 1 միլիոն դրամի համար կարելի է մարդուն դատապարտել մի քանի տարվա, բայց 468 միլիոն դոլարի համար գուլայ ни в чем себе не отказывай, այս վիճակն է ստեղ, սրանք ով են, որ գան բյուզանդի փողոցում տներ առնեն, համալիր կառուցեն անունը Մոնթե դնեն, Մոնթեն գերեզմանում շուռ եկավ, Մոնթեն թքի ձեր երեսին, այդ ամենանուրբն եմ ասում, Տիկին Վարդապետյան, դատախազ ունենք, թե չունենք, իմ մոտ այնց տպավորություն է, որ մենակ կոմենտները, ցենզուրա ունենք, որ կոմենտա, ստատուսա, ես իմ ով ինչ ասես, տարակ սրան ձերբակալեցիք, նրան կալանավորեցիք, բա սրանք, թե այդ ավելի կարևոր է, 26 թվի ընտրության եք պատրաստում, 26 թվի ընտրության պատրաստում է Կոմիտասը իրա քաղաքական խմբակներով, մի հատ դե մտեք այս օբյեկտները ու տեսեք, թե ինչ է կատարվում, բերում փողը տալիս են, բայց ձեր բոլորի հետևից վերջի քֆուրները ու մտածում են ոնց անեն, որ ձեզ սենց ավելով մաքրեն տանեն, լոխ իրանք կան, ով կարել սրանց մեջ, այնքան շատ են, որ ասում չեմ էլ ուզում համեմատեմ, հիմա վերջի բանն էլ ասեմ ձեզ, ժողովուրդ ջան, մենք ես բոլորին անդրադառնալու ենք, առանձին, ասենք մի հաղորդում լինելու է Վարդան Խաչատրյանին, մեկը լինելու է Սերգեյ Զաքարյանին, մեկը Ռոբերտ Կարապետյանին, մեկը Լուսինե Կարապետյանին, մեկը Սերգեյ Մուսայելյանին, Նարեկ Ամբարյան, Վայ Հակոբյան, Էլիզաբեթ Պետրոսյան, այս բոլորը այն մարդիկ են, սա ասում եմ, թող կոլեկտիվ դատի տան, օրգանիզովնե պրեստուպնե գրուպը, այն որ պիրիվադնոյ դուրակ էին խաղում, կարտը վերցնում են փոխանցում են, թող ես դատի տան, ես էլ ձեզ սենց պիրիվիստյան եմ ձեր վրա Տիկին Վարդապետյան, որովհետև այսքան փաստաթուղթ ձեր ձեռքում, այսքան սխեմաներ ձեր ձեռքի տակ, դուք նստել եք զրահապատ բարձունքում և թքած ունեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա, թե ինչ է կատարվում, մյուս հաղորդմանը նաև անդրադառնալու ենք, ուղղակի ճիշտն ասած ես, որ ինքս երկար տարիներ դասախոսել եմ ժողովրդական տնտեսության ինստիտուտում, համալսարանում, պոլիտեխնիկում, ամեն դեպքում դասախոսների նկատմամբ յուրահատուկ հարգանք ունեմ, դրա համար այս Նարեկ Կեսոյանի նկարը չդրեցի, բայց հավատացեք, այս լինելու է բոմբա, որը պայթելու է Զոլաքարցի Նարեկ Կեսոյանի վերաբերյալ, այս էլ սրանց նոր ուպակովկան է ինքը և Յանեկ Աթոյանը, որինց մասին մենք հետագայում կխոսանք, մենք ուրեմն ամեն շաբաթ սրանից հետո, ամեն ուրբաթ ներկայացնելու ենք Կոմիտասենց էպոպեան,
Բայց դա չի նշանակում, որ չենք ներկայացնելու Կարեն Դավթյան, Գագիկ Խաչատրյան, Սերոբ Դայան եւ իրանց դասախոսների էպոպեան։ Ասում եմ, էլի ուղղակի դարձել ենք իմ դատախազության այլընտրանքային հարթակ։ Կոչ եմ անում բոլորիդ իրավապահ համակարգ օգտվեք։ Ես չեմ վաճառում, ես ձրի եմ տալիս ձեզ այս փաստաթղթերը։ Եվ չեմ թողնելու, որ որևէ մեկը ձեզանից աճուրդի հանի։ Առայժմ այսքանը, լավ մնացեք։